Երևանն արձագանքում է Բաքվին, պատրաստ է օր առաջ բացել ճանապարհները, Անկարան բաց է պահում ախորժակը։ Բնապահպանության գագաթնաժողով հյուրընկալողը Քարուքանդ է անում, բնապահպանական սպանդ հայկական հողում։ Երևանի տված քարտեզները ճիշտ չեն, Բաքվի պնդումը, օկուպացված Արցախում ականներ են պայթում։ Բարի երեկո, արգելի հեռուստադիտող, օրվա գլխավոր ժամն է կարևորի մասին, ես Հայկ Նավասարդյանն եմ։ Եվ այսպես Երևանը օր առաջ է ապաշրջափակում առաջարկում Բաքվին, նշում, որ Հայաստանը շահագրգռված է տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական բոլոր կապուղների բացման հարցում։ Բաքուն մինչդեռ Հայաստանի վարչապետին մեղադրում է ստանձնած պարտավորությունների նկատմամբ անփութության մեջ, այսինքն ակնարկում է, թե նոյեմբերի 9-ի 9-րդ կետով Հայաստանը պետք է այսպես կոչված միջանցք տրամադրի Ադրբեջանին, որը ռուս սահմանապահները պետք է վերահսկեն։ Նախ Փաշինյանը, ապա Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտարարեց, 2020-ի նոյեմբերի 9-ի համաձայնությունը չի ենթադրում ռուսների ֆիզիկական ներկայություն Հայաստանի տարածքով անցնող Նախիջևան-Ադրբեջան ճանապարհին։ Հարցին կրկին Անկարան է խառնվում, Սիրանուշ Մուրադյանն է բացել թուրքական փակագծերը։ Թուրքերը դարձյալ ակտիվացրել են միջանցքի թեման։ Թուրքիայի տրանսպորտի նախարարն ասել է, թե Ադրբեջանից Նախիջևան տրանսպորտային միջանցքը կարող է անցնել ինչպես Իրանի, այնպես էլ Հայաստանի տարածքով։ Աբդուլ Քադիր Ուրալոգլուն թուրքական լրատվամիջոցին ասել է, թե առաջին Իրանի դեպքում խոսքը 61 կիլոմետր երթուղու մասին է, երկրորդ Հայաստանի դեպքում մոտ 43 կիլոմետրի։ Անկախ երթուղու վերջնական որոշումից թուրք նախարարի պնդմամբ տրանսպորտային և լոգիստիկ հաղորդակցություններ այնուամենայնիվ կստեղծվեն։ Ժամանակի հարց է։ Այսպես թե այնպես, մենք այս նախագիծն իրականացնում ենք Ադրբեջանի հետ միասին։ Որոշակի խնդիրներ կան, բայց դրանք կարող են լուծվել առաջիկայում, ժամանակի հարց է։ Անդրադառնալով այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ Իրանի բացասական կեցվածքին, Ուրալողլուն բառացի ասել է, Իրանի կողմից այս հարցի մերժման պատճառը հնարավոր է բացառապես իրանական տարածքով միջանցք ստեղծելու Թեհրանի ցանկության մասին է։ Թուրք նախարարը շարունակել է, որևէ երկիր պետք է դեմ չլինի իր տարածքը Պեկինը, Լոնդոնին կապող միջազգային տրանսպորտային զարկերակ դարձնելուն։ Ուրալողլուն շեշտել է, թե եւ Անկարան ուղղակիորեն չի մասնակցում հարավային Կովկասում հաղորդակցության ուղիների վերականգնման բանակցություններին, սակայն մշտական կապ և համակարգման մեջ է Բաքվի հետ։ Թուրքիայի ուզասն ինչ է հիմա։ Գործ ունենք ուղղակի թուրքական Կապրիզի հետ և թուրքական Բարախավի հետ։ Ամենաբարձր մակարդակով հայտարարվեց նույն Ադրբեջանի կողմից, որ Զանգեզուրի միջանցքի հարցը դուրս է գալիս ադրբեջանական օրենքից, և նաև այդ մասին իրենք խոստացել են Իրանին, և Իրանին խոստացել է նաև Արևմուտքի կողմից, որ Զանգեզուրի միջանցքը այլևս չի լինելու բանակցությունների օրակարգում։ Բաքուն հիմա ձայնակցում է Անկարային, ավելացնում Պրեսինգը։ Ալիևն ասել է, որ խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստանի առաջարկը ստորագրել համաձայնեցված կետերը միանգամայն անիրատեսական է։ Համաձայնագրի բոլոր կետերը նրա հավասար արժեք ունեն, մեկը մյուսից չի կարելի առանձնացնել, և որ նման նախադեպերից ինքը տեղյակ չէ։ Փաշինյանն էր օրերս հայտարարել, որ Երևանը Բաքվին առաջարկում է ստորագրել այն, ինչն արդեն համաձայնեցված է, այդպիսով ունենալով ոչ միայն դե ֆակտո, այլև դե յուրե խաղաղություն։ Նիկոլ Փաշինյանը նախորդին էլ ասաց նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության որևէ կետում որևէ տեղ չկա, որ Հայաստանի Հանրապետության մի քառակուսի մետր տարածքի վրա որևէ ուրիշ երկիր սահմանելու է վերահսկողություն։ Բաքվից Փաշինյանին մեղադրեցին ստանձնած պարտավորությունների նկատմամբ անփութություն ցուցաբերելու մեջ։ Պաշտոնական Երևանը շահագրգռված է տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական բոլոր ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ, և Բաքվին առաջարկում է օր առաջ սկսել կոմունիկացիաների ապաշրջափակումը, Հայաստանի ԱԳՆ-ն պատասխանեց։ Հայաստանն իր տարածքում կազմակերպում է բերների, տրանսպորտային միջոցների և մարդկանց անցումը և երաշխավորում նրանց անվտանգությունը։ Սա շատ պարզ ձևով գրված է հայտարարության մեջ։ Հասկանալի է, որ Հայաստանը դա պետք է անի իր իրավազորության և ինքնիշխանության շրջանակներում։ Ինչ վերաբերում է ռուս սահմանապահներին, եռակողմ հայտարարության 9-րդ կետով նրանց ֆիզիկական ներկայություն նախատեսված չէ։ Ռուսաստանի ներկայացուցիչներին ըստ Փաշինյանի կարող է վերապահվել մոնիտորինգի ինչ-որ գործառույթ, տեսնելու թե որքան է Հայաստանը կատարում իր պարտավորությունները։ Այս անդրադարձը ըստ քաղաքագետների արտաքին լսարանի համար է։ Դարվում է արևմուտքի համար, ցույց տալու, որ այո, նոյեմբերի 9-ով են անում, բայց ամեն դեպքում այնպես են անում, որ վերահսկողություն չիրականացնեն ռուսները, առաջին չանցկացնեն, այլ միայն անեն դիտարկում, մոնիտորինգ։ Ճանապարհների հարցը թեև խաղաղության պայմանագրից հանել են, բայց թեման Բաքոն ու Անկարան թեժ պահում։ Դարձնում են Երևանի հետ չընդհատվող փոխհրաձգություն ու փոխադարձ մեղադրանքների հարթակ։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։
Շարունակենք Իրանի նախագահ Ադրբեջանի փոխվարչապետի հետ հանդիպմանը նշել է, որ Թեհրանը աջակցում է բոլոր այն նախագծերին, որոնք էլ ավելի կզարգացնեն իսլամական երկրների հարաբերությունները եւ որ չի կարելի անտեսել որևէ երկրի ինքնիշխանությունը։ Մասուդ Փեզեշկյանի ձևակերպմամբ օտարերկրացիների ներկայությունը ձեռնտու չէ տարածաշրջանի երկրների համար։ Մուստաֆայևը իր հերթին նշել է, որ Բաքուն պատրաստ է ընդլայնել հարաբերությունները Իրանի իսլամական հանրապետության հետ։ 2020 թվականից ի վեր ականների պայթյունից 381 մարդ է զոհվել։ Բաքվի հայտարարությունն է, թե հայկական կողմի ականապատ դաշտերի քարտեզներ տրամադրելուց հրաժարումը խոչընդոտում է խաղաղության գործընթացին եւ հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Ահա այսպես, առանց երկմտնելու Իլհամ Ալիևի շարունակական շանտաժների էստաֆետը հիմա էլ Ադրբեջանի արտաքին հարաբերությունների գերատեսչությունն է վերցրել։ Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ նշվում է, թե միջազգային հանրությունը պետք է աչք չփակի նման գործողությունների վրա։ Տևական ժամանակ է Բաքուն աշխարհով մեկեանում, թե իբր հայերը Արցախի բնությանն ու ընդերքին լուրջ վնասներ են տվել, ծառեր հատել, հանքեր շահագործել ու այսպես շարունակ մտածածին պատմություններ մոգոնել։ Այսօր նույն այդ երկիրը, որը հաշված օրեր անց կլիմայի հարցով միջազգային գագաթնաժողով է հյուրընկալելու, կացինը սրել, ընկել է օկուպացված հայկական տարածքներում ծառերի սպանդին։ Մի կողմից պատրաստվում են կլիմայի հարցերով աշխարհում ամենամեծ միջոցառմանը, մյուս կողմից չեն մոռանում գենետիկ ձգտումները քանդելու, ավերել, այրելու, ոչնչացնել, նրանց այրան կանչնեմ։ Այս անգամ էլ երեք կողմից ադրբեջանական երկու տասնյակից ավելի զինված դիրքերով ապօրինի շրջափակված հայկական ներքին հանդն է հայտնվել վանդալների թիրախում։ Հայաստանի նախկին օմբուդսմեն Արման Թաթոյան նորերս հրապարակեց ուսումնասիրությունը Հայաստանի շիկահող պետական արգելոցում, հազարավոր ծառահատումներ են իրականացվում, տասնյակ կիլոմետրերով ռազմական ճանապարհ ներկառուցվում, քարուքանդենանում շրջակա միջավայրը։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ հազարներով հատվում են ծառեր։ Մեր այս պահի հաշվարկներով 10,000-ից ավել ծառ, որոնք նաև կարմիր գրքում գրանցված են, բուսական աշխարհը, կենդանական աշխարհը, վայրի կենդանական աշխարհը ոչնչացվում է ուղղակի։ Ադրբեջանը կտրել է ներքին հանդի խմելու ջուրը, Թաթոյանն ասում է, մարդիկ կենցաղում հարկադրված գետի ջուրն են օգտագործում։ Այս դեպքում հակասությունն անթաքույց է, այս երկիրը ոչ շրջակա միջավայրի պահպանության հետ կապ ունի և ոչ էլ կարող է համոզել, թե իրապես խաղաղություն է ուզում։ Նրանք Հայաստանի Հանրապետության նկատմամբ հենց հիմա կատարում են, գործում են հանցանքներ, որոնք միջազգային նշանակությամբ խիստ բաժելի են, դրանք մարդկության դեմ ուղղված հանցագործություններ են։ Եվ այո, այս պայմաններում էլ այդ COP29-ը շրջակա միջավայրին վերաբերող ՄԱԿ-ի բարձրաստիճան միջազգային համաժողովն են իրականացնում Ադրբեջանում, նաև ցուցադրելով իրենց իբրև շրջակա միջավայրի պահապաններ։ Համացանցում վերջերս տեղեկություններ շրջանառվում այն մասին, թե Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի երկու միջպետական արբիտրաժային հայց է ներկայացրել Հաագայի դատարան։ Հայկական կողմից պաշտոնական տեղեկություն այս մասին չկա, բայց ահա Ադրբեջանը տարբեր առիթներով արդեն մի քանի պաշտոնական հայտարարություն է տարածել, նշելով, որ նպատակ ունի Հայաստանին պատասխանատվության ենթարկել Արցախում շրջակա միջավայրին հասցված վնասի և կենսաբազմազանության ոչնչացման համար։ Բնապահպանն ասում է, այս բովանդակությամբ սպառնալիքներ Բաքվից հնչում են արդեն տասնյակ տարիներ, թե հիմա իրավական ինչ գործընթաց է սկսել Բաքուն, մանրամասներ չկան, բայց վստահ է, փորձում են նախահարցակ լինել։ Նազելի Վարդանյանն ասում է, որ Հայաստանը կոնկրետ փաստեր ունի, թե հենց հիմա ինչ հանցանքներ են կատարվում հայկական հողում, դրանք պիտի ներկայացնի միջազգային իրավական հարթակներ։ Այնտեղ ունենք օրինակ սոսիների պուրակ, որ արտավազդ թագավորի ժամանակ է հիմնվել, և դա հենց այն ռելիկտային ծառերն են ու այն պատմական ոնց որ տեղն է, որ կարողանում էինք մենք գնալ ու մարդկանց ցույց տալ, և այն կուսական անտառն է, դա լրիվ ահատվել է ցավոք, և արդեն իրենք ներքին հանդի կողմեր կողքերն են, այդ ներքին հանդի համանքի մի մասը իրենք զբաղեցնում են, և մեր կողմից որևէ արձագանք չկա դրա վերաբերյալ։ Հիմա, երբ շրջակա միջավայրի պահպանությամբ ու կլիմայի հարցերով հետաքրքրված հարյուրավոր պաշտոնյաներ, նաև աշխարհի առաջին դեմքեր պատրաստվում են Բաքու գնալ, կլիմայական վտանգների քննարկման նպատակով պետք է օգտագործել հնարավոր բոլոր գործիքները, հիշեցնելու, ահազանգելու, որ հենց իրենց հյուրընկալողն է բնության ու մարդկության համար ամենամեծ վտանգ գեներացնողը։ Տիգրանուի Գուրգենյան, ժամը լրատվական։ Այժմ այն մասին, թե ինչ ենք պատմելու թողարկման երկրորդ հատվածում։ Հրապարակել ոչ հրապարակային ներդրումային ֆոնդի կառուցվածքը, ինչ կտա փոփոխությունը գլխավոր գանձատանը։ Դատախազի լիազորությունները ավելանում են, ինչ կտա և որքան է իրավաչափ փոփոխությունը։ Շենքը կա, սեփականության վկայական չկա, մայրաքաղաքային մի շենքի պատմություն։
Մենքերքին ուղիղ եթերում ենք շարունակենք թողարկումը։ Եվ այսպես կառավարությունը առաջարկում է փոփոխություններ ու լրացումներ կատարել ներդրումային ֆոնդերի մասին օրենքում։ Խնդիրն այն է, որ ոչ հրապարակային ներդրումային ֆոնդերի անվան տակ այլ ներդրումներ են արվում։ Գործող օրենսդրությամբ այս ֆոնդերը, ինչպես նաև դրանց կառավարիչների մեծ մասը Հայաստանի կենտրոնական բանկի վերահսկողությունից դուրս են, ինչի արդյունքում գլխավոր գանձատունը հնարավորություն չունի պատշաճ վերահսկողություն իրականացնել։ Ոչ հրապարակային ֆոնդերը ըստ էության կարող են կառավարել ցանկացած անձ, այդ թվում ֆիզիկական, առանց որևէ թույլտվության կամ լիցենզիայի։ Ոչ հրապարակային ներդրումային ֆոնդերի կարգավորման ոլորտը հայտնվել է կառավարության ուշադրության կենտրոնում։ Ակտիվների այս համախումբը կարգավորվում է քաղաքացիական իրավական պայմանագրով եւ իր բնույթով իրավաբանական անձ չի հանդիսանում։ Գործադիրը համարում է, որ այսպիսի ֆոնդերում խնդիրներ կան։ Օրինակ, սահմանված չէ դրանց լուծարման ընթացակարգը, օրենքով կենտրոնական բանկին տրված չեն բավարար իրավասություններ, սահմանելու գործունեության նվազագույն պահանջներ ոչ հրապարակային ֆոնդերի եւ կառավարիչների համար, հնարավոր ռիսկերին արձագանք անկելու նպատակով։ Գլխավոր դրամատունը հայտնում է, որ ոչ հրապարակային ֆոնդի անվան տակ այլ ներդրումներ են արվում։ Տարբերում են նրանից, որոնք իրենք ուղղակի ցուցակված չեն, այդքան բան, ասիստ մենեջերն են, բայց ոչ ցուցակված։ Ներդրումային ֆոնդերը միշտ ցանկալիա, որ գտնվեն իրենք որևիցե յուրիսդիկցիայի հսկողության ներքո։ Այսինքն կարողա լինի non-public fund, բայց լինի Հայաստանի Հանրապետությունում ստեղծված, նշանակում է դրա վրա տարածումը Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի վերահսկողական լծակները։ Այս ֆոնդերի եւ դրանց կառավարիչների գերակշիռ մասը կենտրոնական բանկի վերահսկողությունից դուրս են, ինչի արդյունքում դրամատունը չի կարողանում պատշաճ վերահսկել ֆոնդերն ու դրանց կառավարիչներին։ Գործող օրենքով ոչ հրապարակային ֆոնդը կարող է ցանկացած անձ կառավարել, այդ թվում ֆիզիկական, առանց որևէ թույլտվության կամ լիցենզիայի, ընդ որում կառավարիչներից որևէ պահանջ չկա։ Կարող է ստեղծվել, ենթադրենք, չգիտեմ, Աֆրիկան որը դտարածաշրջան ու դա արդեն խնդիր է։ Ես օրինակի համար կողմնակից եմ, որ ներդրումային ֆոնդերը լինեն public, այդ public-ը լինելու դեպքում միշտ նաև կան շուկայի ճնշումները, թափանցիկության, հաշվետվողականության եւ այլն։ Բայց եթե օրինակ այդպիսի ներդրումային ֆոնդը, որը ընդհանրապես ստեղծվել է օրինակ Միացյալ Նահանգներում կամ Դուբայում, այնտեղ որտեղ ֆինանսական կենտրոններն են ու կա ֆինանսական վերահսկողության լուրջ հանգամանքներ, այդտեղ այդքան վախնալու բան չկա։ Օրենքների նախագծերի փաթեթով կսահմանվեն ֆոնդի գրանցման ընթացակարգը, տեսակները, ֆոնդի կառավարչի պարտականությունները, ակտիվների տարանջատումը, լուծարման ու դադարեցման հիմքերը։ Կառավարությունը հույս ունի, որ նախագծերի ընդունման արդյունքում ներդրումային ֆոնդերի ոլորտում կձևավորվի արդար եւ հավասար կարգավորման դաշտ, կհստակեցվեն այս ֆոնդերի ստեղծման, հետագա գործունեության եւ լուծարման ընթացակարգերը, նաեւ միջազգային լավագույն փորձի ներդրման հնարավորություն կլինի։ Ամեն դեպքում կենտրոնական բանկը վերահսկողական լծակներ ունի, ինքը ուղղակի ասում է՝ արի որոշակի կանոններին դու բավարարի, այնպես ինչպես բանկը։ Կստեղծվի նաև վերահսկող մարմին, որը առանձին գործիքակազմով հրապարակային ֆոնդերի եւ դրանց կառավարիչների արդյունավետ վերահսկողություն կիրականացնի, նվազեցնելով առկա եւ հնարավոր ռիսկերը։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։ Փաստաբանները ահազանգում են դատարանը, այսուհետև չի ստուգելու դատախազի իրավազորությունը քրեական հետապնդման ժամկետը երկարաձգելու հարցում։ Ինչ է սա նշանակում։ Ըստ փաստաբան Սահակյանի, կարող է դատախազը օրինակ կողմնակալ որոշում կայացնել ու անհարկի երկարաձգել այս կամ այն գործով անցնող անձի կալանքի ժամկետը։ Վերադաս դատախազը նախաքնության փուլում քրեական հետապնդման ժամկետները երկարաձգելու իրավասություն ունի, բացառիկ դեպքերում եւ միայն հաշվի առնելով արդարադատության շահը։ Հայտնելով այս մասին, փաստաբան Լևոն Սահակյանը վկայակոչում է քրեադատավարական նոր օրենսգրքի պահանջը։ Դեպքերի բացառիկություն ու արդարադատության շահի պահանջը պետք է գնահատի միայն դատախազը, հետաքրքրվում է փաստաբանը։ Միջդատական վարույթի ընթացքում անձը չի կարող որոշակի ժամկետով նախատեսվածից երկար ենթարկվել հանրային քրեական հետապնդման, եւ դա կախված թե ինչ հանցագործության մեջ են ամեղադրվում։ Եթե ոչ մեծ ծանրության հանցանքի դեպքում 3 ամիս է, միջինի դեպքում 5 ամիս, ծանրի դեպքում 8 ամիս է, առանձնապես ծանրի դեպքում 10 ամիս է այդ ժամկետը։ Քրեական հետապնդումը ինքն իրենից արդեն անձի իրավունքների սահմանափակում է ենթադրում, այդ թվում նաև նրա նկատմամբ ապահովման միջոց է կիրառվում։ Դատան ներկապահին ստուգում է այդ որոշման իրավաչափությունը փաստաբանի տեղեկացմամբ, թե կուզ ոչ շատ, բայց կան համարձակ դատական ակտեր, որոնք արձանագրել են բացառիկության եւ արդարադատության շահի բացակայության
հնարավորությունը, դատախազի որոշման ոչ իրավաչափությունը։ Ըստ այդ մել անձնասնակատամ քրեական հետապնդումը դադարեցվել է։ Ոչ միշտ է, որ վերադաս դատախազը բացառիկությունը կկարողանա հիմնավորել, եւ լինում են դեպքեր, որ առանց որևէ բացառիկ հանգամանքի ուղղակի արդարադատության շահը վկայակոչելով վերադաս դատախազը երկարացնում է քրեական հետապնդման ժամկետները։ Դա դատական ստուգման ենթակա հանգամանք է, եւ վաղը մսոր մեղադրյալը կարող է դատարանի առջև բարձրացնել նաեւ այն հարցը, որ վերադաս դատախազը սխալ է եկել եզրահանգման, որ սա բացառիկ դեպք էր եւ կարող էր իր նկատմամբ հանրային քրեական հետապնդման ժամկետը երկարացրել։ Ըստ Լևոն Սահակյանի, վերակնիչ դատարանը հակված է այն տեսակետին, որ դատարանը չպետք է գնահատի միջդատական վարույթի ընթացքում քրեական հետապնդման ժամկետի երկարաձգման բացառիկության հարցը։ Միտումը կայանում է նրանում, որ դատարանը չպետք է, այսպես ասած, խառնվի այդ հարցին, եւ դա դուրս է գալիս, որ վերադաս դատախազի բացառիկ լիազորությունն է։ Բայց սա շատ վտանգավոր պրակտիկա կարող է լինել, չարաշահումների ռիսկ կա, բացի այդ, արդեն կդառնա սովորական մի բան վերադաս դատախազների համար երկարաձգել հանրային քրեական հետապնդման ժամկետները։ Փաստացի ռիսկ կա, որ դատախազները կերկարաձգեն այդ ժամկետները նաեւ ոչ բացառիկ դեպքերում, վստահ լինելով, որ որևէ դատավարական հետևանքի այն չի հանգեցնի։ Ուստի ըստ մասնագետների, պատկան մարմինները լուրջ անելիք ունեն օրենքի միատեսակ իրառությունն ապահովելու տեսանկյունից։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Շարունակենք, շենքը կա, սեփականության վկայական չկա։ Այս պատմության հերոսները, տվյալ դեպքում բազմաբնակարանի բնակիչները, վարկեն վերցրել, վճարել, բայց արդեն 2 տարի է իրենց տները օդից կախված վիճակում են։ Առանց ավարտականի շենքը բնակեցնելու համար էլ քաղաքապետարանը կառուցապատողին է տուգանել։ Վերջնարդյունքում բնակիչներն են տուժել։ Ով եւ ինչպես խնդրին Քնարիկ Պետրոսյանն է ծանոթացել։ Երևանի Միկոյան 64 հասցեի նորակառույցների բնակիչներն են, ովքեր պայմանագրով սահմանված ժամկետից 2 տարի անցել սեփականության վկայական դեր չունեն։ Շենքի բնակիչների խոսքով շատերը ի վիճակի չեն եւ վարձով բնակվել եւ հիփոթեք վճարել եւ նոր բնակարանները վերանորոգել ու կահավորել։ Բնակիչներից շատերը ապրում են այդ շենքում, նրանք քանի դեռ բաժանորդ չեն, լույսի, ջրի, հոսանքի կոմունալ վճարները կառուցապատողին են փոխանցում։ Ոստիկանների ու բնակիչների միջև շատ հաճախ են քաշքշուկներ լինում բնակիչ ների գույքի օրինականացման հարցի։ Ուսումնասիրությունից հետո պարզվել է, որ ներխուժում չի եղել։ Մարդկանց բնակարաններից վտարելու հիմքել ըստ էության չկա։ Բնակիչներն ասում են, որ ի վիճակի չեն տարիներով սпасել բնակարանների հանձնմանը, որ իրենց տներից դուրս չեն գալու, քանի որ կառուցապատողը մոտ 10 անգամ երկարացրել է շենքը ավարտին հասցնելու պայմանագրային ժամկետը։ Վերահսկողներն էլ դա թույլ են տվել։ Դրսում ոչ մի բարեկարգ իրավիճակ չէ, անգամ պատճեզներում տեսնեք, հոսանքները ոչ անվտանգությամբ կատարված, անվտանգության համակարգ չկա դեռևս, գարաժը չկա դեռ, ջուրը չկա, լույսը չի լինում, շուշուտ անջատվում է, ամառը ջուրը չի եղել, 12-ից հետո անջատել է այնպես, ու միջև չեն ավարտում, ոնց որ հանձնել են շենքերը, բայց հիմնական եսի ի թիվս այլ խնդիրների բնակիչները տեղեկություն ունեն, որ կառուցապատողը արդեն հաստատված նախագծի կանաչ տարածքից շուրջ 4000 քառակուսի մետր տարածքի առանձնացրել վաճառելու ու տեղում բարձրահարկ կառուցելու համար։ Տարածքի մի մասը հնարավոր է օտարվի, քանի որ ինչ որ առանձնացվել է մինչև այդ հաստատված հողատարածքի հատվածից եւ մտադիր են դա օտարել մեկ այլ անձանց հավանաբար, որի արդյունքում ինչ կլինի, օրինակ օտարվելու, որը արդյունքում ակնկալում ենք, որ այնտեղ եւս մեկ շենք ավելանա։ Մինչ այսօր հիմնականում հրաժարվում են ծնորինությունից հեռախոսազանգի միջոցով պատասխանել որևէ ռեպորտաժում տեղադրվող հարցերին։ Այն եւ S Construction-ի տնորեն Սամվել Մանիջոյանը հրաժարվեց պատասխանել ժամը լրատվականի հարցերին, իսկ քաղաքապետարանից էլ ասացին, որ կառուցապատողին տուգանել են անավարտ շենքում մարդկանց բնակությունը թույլատրելու համար։ Շենքի կառուցապատողն էլ ոստիկանությունն է դիմել, որ բնակիչներին դուրս հրավիրեն։ Քաղաքապետարանից հակադարձում են կառուցապատողները հաճախ նախագծերի շեղումներ են ունենում, ուսացնում են ավարտական աշխատանքները, ընթացքում թերություններ են ունենում։ Բնակիչները պնդում են, տեղյակ չեն էլ եղել ու թույլ չեն տալու, որ այդ տարածքում նոր շենքեր կառուցվեն, վճարել են կանաչապատ տարածք ունենալու համար։ Միկոյան 64-ի բնակիչները նամակ բողոք են հանձնել վարչապետին, գլխավոր դատախազին ու քնչական կոմիտեի ղեկավարին։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Եվս մեկ դաթար ունենք առջևում, կվերադառնանք րոպեներ անց։ Լավաշ դուդուկ Քոչարի, ՅՈՒՆԵՍԿՕ-ի հայկական գանձարանը Գյումրիում։
Եղանակը Հայաստանում աշնան շնչով զգեստապահարանը թարմացնելու ճիշտ ժամանակն է։ Վերջին քարտեզներում թաց պատկերներ են, որքան կնվազի ջերմաստիճանը, ավելին հաջորդիվ։ Մենք վերադարձանք, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Երևան դարձած Ծերեբունին 2806 տարեկան է։ Համայն հայության մայրաքաղաքի օրը նշանավորվել էր մշակութային միջոցառումներով քաղաքի սրտում համախմբելով երևանցիներին ու մայրաքաղաքի հյուրերին։ Մեր փոքրիկ հողի մեծ երազանք, մեր դարեկարոտ Քարենազանք, շնորհավոր ծնունդդ։ Սիրուն աղջկա, վարդագույն քարի, գարնան ու սիրո հավերժ քաղաքը, սրտի մայրաքաղաք Երևանը 2806 տարեկան է։ Հոկտեմբերի 13-րդ օրը մայրաքաղաքում Երևան էին տոնում։ Օրը մայրաքաղաքում սովորականի պես անսովոր էր սկսվել։ Սկզբում վասք, հետո փառատոններ ու տոնավաճառներ, համերգային ծրագրեր, Շարլ Ազնավուրի անվան հրապարակում էստրադա, Ազատության հրապարակում երաժշտական ազատությունը սիմֆոնիկ, Կասկադում նախընտրությունը ջազ, Դիանա Աբգարյան վան զբոսայգում տարածքը ռոքի սիրահարների համար։ Սիրելի քաղաքներին սեր խոստովանել ամեն օր է պետք։ Ծննդյան տարեդարձներին էլ անկեղծանալը սովորություն է։ Երևանցիներն ու մայրաքաղաքի հյուրերն ասում են, հնամենի այս քաղաքը անվերջանալի սիրո տարածք է։ Բանաձևում են սիրելու կարգը՝ չախտոտել, խնամել, զարգացնել։ Շատ ենք սիրում մեր քաղաքը։ Երևանը իմ տունն է։ Ու ես միշտ կրկնում եմ, ես կանցնեմ, կգնամ, Երևանը միշտ հավիտյան լինելու է։ Մայրաքաղաքն է եւ կարելի է ստեղից կսկսվի հայրենիքը։ Էպիկենտրոնը Հայաստանի կենտրոն, Երևանի ամենակենտրոնն է, կենտրոնական հանրապետության հրապարակը։ Օրվա ամփոփում այստեղ է գալահամերգ, բեմում սիրված արտիստներ, երևանյան ու հին ժամանակների սիրված երգեր։ Երևանի քաղաքապետն ամփոփում է օրը, ասում է տոնակատարությունները հիմնական նպատակ ունեին, նպատակակետին հասել են, ընդ որում բոլորով, թե կազմակերպիչները, թե արտիստները բեմից, թե հանդիսատեսը, Երևանն ու իր հյուրերը։ Ամեն մարդ իր ուրույն միջավայրը այսօր կարողանա գտնել այս քաղաքում, շատ գեղեցիկ միջոցառումներով լի օր ենք անցկացրել բոլորս միասին, մեր քաղաքը սիրո օր ապրեց։ Իր նկատմամբ սիրո։ Կյանքում ամեն սեր լինում է տարբեր, իսկ մենք բոլորս էլ քեզնով արփել։ Երևանի օրհներքն է մասիս հորով ու արագ սմորով, հնչում է հրապարակում իբրև վերջաբան, բայց նաև իբրև սկիզբ, սկիզբ մոտիկ երրորդ հազարամյակին։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Հայաստանը այս տարի առաջին անգամ մասնակցում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակած ոչ նյութական մշակութային ժառանգության ծրագրին, որի ընթացքում Հայաստանի տարբեր վայրերում բազմաթիվ միջոցառումներ են նախատեսվում։ Հայկական դուդուկը, լավաշն ու քոչարին հանդիսավորությամբ ներկայացվել են արվեստի ու արհեստի քաղաքում։ Հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության ներկապնակը մեկ տեսանյութում։ Լավաշ, դուդուկ, դարբնություն, խաչքար եւ իհարկե հայկական քոչարի։ Այն ինչն ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում որպես հայկական արժեքներ։ Հենց այս արժեքներն էլ ներկայացվեցին Գյումրիում կայացած փառատոնի շրջանակում։ Քոչարիները, որոնք ընդգրկված են այդ ցուցակում, Կարնո քոչարին ամենահայտնին է այդ քոչարիներից եւ մեր բոլոր նախնիները կարինցիներ են, ունենք դուդուկի հրաշալի վարպետներ եւ անգամ սասնածիրերի փոխադրումը ունենք։ Սասունի բարբարից Կարնո բարբարով եւ այս բոլոր բաղադրիչները եթե միացնեինք ծնվեց փառատոնի գաղափարը։ Ծնունդով գյումրեցի Նարինե Մխիթարյանը կարճ ժամանակ գյուղում ապրելուց հետո սկսեց տիրապետել լավաշ թխելու արվեստին։ Ես բավականություն եմ զգում իմ աշխատանքից։ Աբովյան փողոցում եւս հայկական մշակույթն ու շունչը ներկայացնող տաղավարներ են։ Ռաֆիկ Սարիբեկյանը քանդակագործությամբ զբաղվում է ավելի քան 50 տարի, ասում է, քարին գրում է պատմությունը, որը ամեն ոք չի կարող կարդալ։ Այստեղ յուրաքանչյուր գործ պատմում է հայոց պատմությունը։
Հաջորդ մշակութային կանգառը երաժշտական էր։ Դուդուկը ևս ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական արժեքների ցանկում։ Այս գործում մեծ ներդրում ունի Գևորգ Դաբաղյանը։ Պատմում է, թե տարիներ առաջ ինչպես են շրջել գյուղերով ու քաղաքներով, հավաքել դուդուկի մասին տեղեկություններ ու ներկայացրել ՅՈՒՆԵՍԿՕ։ Ի ուրախություն մեզ դուդուկը ընդունվեց որպես հայկական նվագարան, ոչ նյութական արժեքների գլուխգործոց։ Սրահում է դուդուկահար 3 սերունդ, կրտսերը Հարություն Հարությունյանն է, ով պարտադիր ժամկետային զինծառայությունից հատուկ թույլտվությամբ է եկել փառատոնին մասնակցելու համար, մեծ պատասխանատվությամբ ու պատվով է մոտենում դուդուկին։ Որովհետև մեզ ճիշտ ժառանգությունն է հասել ու պետք է ժառանգությունը պահել անպայման։ Փառատոնային օրն ամփոփվեց Գյումրու կենտրոնական հրապարակում ավանդական քոչարիով, որում ներգրավված էին քաղաքի տարբեր պարային խմբեր ու շուրջ 600 քաղաքացի։ Փառատոնը Գյումրիում կդառնա շարունակական։ Ալլա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, ժամը լրատվական, Գյումրի։ Հայաստանի հնագույն ձեռագրապահոց Մաշտոցի անվան մատենադարանը նոր հնարավորություններով է վերազինվում։ Արադ բանկն է իր վրա վերցրել կենսաքիմիական լաբորատորիայի արդիականացման ծրագիրը։ Այստեղ հայ հոգևոր ժառանգության գոհարները նոր կյանք կստանան հայ և օտարազգի մասնագետների ձեռքով։ Հիշողության կերպարանքները միջազգային սեմինարը արդեն 13-րդ անգամ ի շուրջն էր համախմբել գրավոր ժառանգության պահպանման առաքելություն ունեցող աշխարհի կարևոր հաստատություններին 130-ից ավելի միջազգային կառույցների ներկայացուցիչների ու հարյուրավոր մասնագետների այս անգամ մատենադարանն էր հյուրընկալել հաստատել գործնական նոր կապեր։ Մեծ երջանկություն և հաջողություն ենք համարում մատենադարանի հետ այս արժեքների կողքին կանգնելու և ինչ-որ բանով նպաստելու։ Հավատարի մշակութային ժառանգության պահպանման իր առաքելությանը Արարատ բանկը իր վրա է վերցրել մատենադարանի նոր կենսաքիմիական հետազոտությունների լաբորատորիայի ֆինանսավորումը, որի պաշտոնական բացումը տեղի ունեցավ հոկտեմբերի 11-ին հիշողության կերպարանքներ միջազգային սեմինարի շրջանակում։ Ի դեպ, հոկտեմբերի 9-ից 12-ը անցկացված սեմինարի ֆինանսավորումը իրականացրել է Արարատ բանկը, Եվրամիությունը և Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարարությունը։ Այսպես բարեգործության կամ այսպես հանրոգութ աշխատանքի մասին խոսք չի, դա պարտավորություն է, պարտք, որ մենք բոլորս ունենք այս հաստատության նկատմամբ, որը պահում պահպանում է մեր ժառանգությունը։ Իդեմս Արարատ բանկի մենք նվաճում ենք հովանավորության մի նոր մակարդակ, երբ հովանավորը չի դիրքավորում իրեն իբրև հովանավորի, առավել ևս չի դիրքավորում իրեն իբրև աջակցողի, այլ սա անում է քրիստոնյայի խոնարհությամբ և այն բարձր գիտակցությամբ, թե ինչ է Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանը։ Լաբորատորիան հնարավորություն կտա բարձրացնել մեր աշխատանքների որակը, որովհետև միջայժմ մենք դա անում էինք, բայց հիմա հնարավորություն կլինի մեր աշխատանքներ դարձնել ավելի մրցունակ։ Արարատ բանկի մատենադարանի կենսաքիմիական հետազոտությունների լաբորատորիայի բացման մեջ ունեցած նշանակալի մասնակցությունն ու դերակատարությունը անհրաժեշտ ներդրում է Հայաստանի մշակութային ժառանգության պահպանման գործում։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։ Շարունակենք 20 տարի շուկայում անդամակցում համաշխարհային ցանցին ու նոր գրասենյակ։ Հաշվապահական աուդիտորական ծառայություններ մատուցող Nexia Armenia ընկերության համար երատոն է։ Արչևում նոր ծրագրեր ու հորիզոններ են լինել առաջատարներից Հայաստանում ու նրա սահմաններից դուրս։ Ֆինանսական ծառայությունների ոլորտում 2 տասնամյակ բարձրակարգ հաշվապահական, աուդիտորական, հարկային և խորհրդատվական ծառայություններ մատուցելուց հետո AN Audit ընկերությունը դարձել է Nexia աուդիտորական խորհրդատվական համաշխարհային ցանցի լիիրավ անդամ։ Այսուհետև կազմակերպությունը ներկայանալու է որպես Nexia Armenia։ Համաշխարհային ցանցին միանալու նոր կարգավիճակը շրջադարձային է նաև ընկերության գործընկերների համար։ Դա մեզ հնարավորություն կտա մեր հաճախորդների անընդհատ փոփոխվող կարիքները ավելի լավ սպասարկել, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս, նրանց առաջարկել նոր ծառայություններ, ծառայությունների համալիր փաթեթ։ Մեր 20 տարվա փորձառությունը ցույց է տվել, որ մենք ճկուն ենք գնային քաղաքականությունում, և նաև ճկունությունը հիմնավորվում է մեր դիվերսիֆիկացված բազմաժանր ծառայությունների ցանկով, միգուցե որպես
նոր ծառայությունների ոլորտ մենք առավել մրցակցային գներ կհայտարարենք ի հաշիվ մյուս ծառայությունների։ Հիմնադրման 20-ամյակ համաշխարհային ցանցի լիիրավ անդամություն նոր գրասենյակ ընկերության համար երատոն է ու եւս մեկ կարևոր նորություն։ Nexia Հայաստանը ստեղծում է նոր արարական կրթական հարթակ, Nexia Academia, այստեղ տեսական գիտելիքն ու պրակտիկան կլինեն կողք կողքի, փոխլրացնելով իրար։ Ծրագրերը ներառելու են անհատականացված եւ կորպորատիվ դասընթացներ, որոնք նախատեսված են լինելու եւ սկսնակների համար եւ փորձառու մասնագետների համար։ Սկսվում է ընկերության պատմության նոր փուլը՝ զարգանալ նոր ծառայությունների ուղություններով, պահպանելով որթե գրած արժեքներն ու սկզբունքները, ասում են Nexia Armenia-ից, հավելելով, որ առաջիկա 5 տարիների ակնկալիքը դաշտում մեր երկրում ներկայացված միջազգային ճանաչված ընկերություն դառնալն է։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։ Քնչական կոմիտեից տեղեկացնում են, որ զինծառայող Աղասի Դալաքյանի մահվան դեպքով քրեական վարույթ է նախաձեռնվել սպանության հոդվածով։ Զինծառայողը հրազենային վիրավորումը ստացել է Կզակի շրջանում, մահվան հանգամանքները պարզվում են։ Այս է որվա այլ կարևորը մեկ տեսաշարում։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության են զորամասի պահպանության տեղամասի կենտրոնացման շրջանում հայտնաբերվել էր մարտական հերթապահություն իրականացնող նույն զորամասի զինծառայող Աղասի Սերոժի Դալաքյանի դին Գծակի շրջանում հրազենային վիրավորումով։ Այս մասին հաղորդումը ստացվել էր հոկտեմբերի 13-ին։ Դեպքի առիթով քրեական վարույթ են նախաձեռնել սպանությունը, ապօրինաբար մեկ ուրիշին կյանքից զրկել հոդվածով։ Նախաքննությունը շարունակվում է։ Ազատ գյուղի զինվորական կացարանում զոհված 15 զինծառայողների գործով Գեղարքունիքի մարզում Առաջինատյանի ընդհանուր որ իրավասության դատարանի որոշմամբ նույն քրեական վարույթով Մեղադրյաններ Գոր Աղեկյանի եւ Մարդեն Սարգսյանի վերաբերյալ ընտրված խափանման միջոց կալանքը փոխվել էր եւ նրանց նկատմամբ ընտրվել էր 3 ամիս ժամկետով տնային կալանք ու բացակայելու արգելք այլ ընտրանկային խափանման միջոցները։ Վերաքննիչ քրեական դատարանի հոկտեմբերի 7-ի եւ 11-ի որոշումներով դժողների լիազոր ներկայացուցչի եւ հանրային մեղադրողի կողմից բերված հատուկ վերանայման բողոքներն ամբողջությամբ բավարարվել են։ Գեղարքունիքի մարզի Առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանի կողմից կայացված որոշումները բեկանվել են և քրեական վարույթով Մեղադրյալներ Գոր Աղեկյանի և Մարդեն Սարգսյանի նկատմամբ որպես խափանման միջոց դարձյալ ընտրվել է կալանքը։ Սպանություն Երևանում ժամը 11:30-ի սահմաններում իրավապահներն այսօր օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Իսակովի փողոցայում դիկա։ Ոստիկաններն ու բարեկները փողոցից դեպի Արգավանդ տանող ճանապարհի սկզբնամասում հայտնաբերել են տղամարդու դի, արնանման հետքեր, արյունոտված դանակ, որը ըստ նախնական տեղեկությունների հնարավոր է հանցագործության գործիքն է։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, նախնական տեղեկություններով իրավապահներն արդեն ունեն տեղեկություններ ենթադրյալ կասկածյալի ինքնության մասին և թե ինչ մակնիշի մեքենայով է նա հեռացել դեպքի վայրից։ Հիմա ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են մահացածի ու կասկածյալի ինքնությունը։ Հայաստանում WhatsApp հաշիվների գողությունը շարունակվում է, Facebook-յան իր էջում հայտնել է տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Անհայտ հակերները շարունակում են զանգվածային կոտրել հայկական WhatsApp հաշիվները, ենթադրում եմ շուտով կանցնեն նաև Telegram-ին, գրել է փորձագետը։ Հավելել՝ հայտնի չէ դեռ թե ինչպես են կոտրում։ Խնդիրն այն է, որ մարդկանցից կորզում են ամենայն հավանականությամբ վերականգնման կոդը, այնպես որ մարդը չի ստանում հաղորդագրությունը, բայց ինչ որ մեկին դա հասնում է, հայտնում է փորձագետը։ Ինստիտուտների ձևավորման եւ բարգավաճման վերադրյալ ազդեցությունն ուսումնասիրելու համար Տարոն Աջեմոգլուն, Սայմոն Ջոնսոնը եւ Ջեյմս Ռոբինսոնը արժանացել են տնտեսագիտության Նոբելյան մրցանակի։ Երեք տնտեսագետները կկիսեն 11 միլիոն կրոն, 1.1 միլիոն դոլար պարգեւը։ Մրցանակը, որը պաշտոնապես հայտնի է որպես շվեդական Ռիքսբանկի տնտեսական գիտությունների մրցանակ, ի հիշատակ Ալֆրեդ Նոբելի, ստեղծվել է 1968 թվականին Շվեդիայի կենտրոնական բանկի կողմից։ Տիգրանուի Կուրգինյան, ժամը լրատվական։ Այժմ եղանակ, աշխատանքային շաբաթը անձրևոտ ենք սկսել, երբ արևը կշողա, ինչպես միշտ Լիլի Հովերի մեկնաբանությամբ։ Բարի երեկո և բարի գալուստ Մետիո աշխարհ։ Վաղը և առաջիկա օրերին Հովանոցը պարբերաբար բացվելու է։ Երեքշաբթին մեր երկրի մեծ մասում կանցնի տեղունաբեր պրոցեսներով փոփոխական երկնքի ներքո։ Ամենուրեք ժամանակ առ ժամանակ սպասվում են անձրև, ամպրոպ, քամուուշ գնացում վարկյանում մինչև 20 մետր։ Մինչև հոկտեմբերի 18-ը կանխատեսվել է ջերմային անկում 4-ից 6 աստիճան։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց Ձորի
լեռնային գոտիներում կդիտվի 14-ից 18 աստիճան։ Վայոց ձորի և Արագածոտնի նախալեռներում սպասվում է 19-ից 23, Լոռիում 14-ից 18 աստիճան։ Տավուշում պետք է սպասել 16-ից 20, Արերատում, Արմավիրում, Սյունիքի հովտային գոտիներում առավելագույնը 23 աստիճան։ Սյունիքի նախալեռներում վաղը ցերեկը սպասվում է 14-ից 18 աստիճան։ Հոկտեմբերի 15-ը Երևանում էլ կանցնի պարբերական տեղումներով։ Հնարավոր են քամիներ վարկյանում մինչև 18 մետր։ Այս գիշեր սպասվում է 10-ից 12, ցերեկը 20-ից 22, երեկոյան 15-ից 17 աստիճան։ Հարգելի հեռուստադիտող, այսքանով ավարտված է ժամի գլխավոր թողարկումը։ Խաղաղ գիշեր եմ մաղթում։